Ես Վերա Բաղդասարյան եմ, 10 տարեկան, սովորում եմ 17 դպրոցում, 4-ի Բ դասարանում։ Զբաղվում եմ երգով, եղբայրս շատ ինձ շատ էր ասում, որ ես նման եմ Լիտուշկին և իմ ձայնը նույնպես նման է, և ես որոշեցի, որ գամ նախագիծ և մասնակցեմ։ Կիսա եզրապակիչ փուլին հաճախում ենք վոկալի դասեր և պարի դասեր։ Ամեն ինչ պիտի մի անգամից անես, համ երգես, համ ժպտաս, համ շարժվես սիրուն։ Եկ էտ ամեն ինչ հիշես։ Այո, այդ կա կհիշես էտ կան բան։ Ձվոնդ պարը լավ չի ստացվում, որովհետև ես պարի խմբակների շատ չեմ հաճախել։ Ստույթեր, երկու, երկ, ստոպ, երեկ, չոր, մեկ, երկու, երեկ, չոր, ոկե, երաշտ ծամեջ պտի։ Վերջինա, սյո, գինար։ Ես մտացում եմ, որ եթե չլարվեմ բեմի վրա և լավ երգեմ, կարծիքով ես կանցնեմ։ Ինձ հետ տեսնում եմ նաև մեր խմբի երեխաններից Սոնա Շակեդյանին, նա կանցնի, որտեղ ես գիտեմ, որ ինքը շատ լավ է երգում։ Ձեզ, իմ անունն է Լիտուշիկ։ Ես մեջ պայլեց, նորա
Լիդուշիկ! Ձեր բուրն ծափարություն է Լիդուշիկին։ Ես քեզ կարող եմ տալ քո իսկական ակնոցները, իսկ դրանք դու տաս ինձ։ Ահա, խնդրեմ։ Մաքսիմալ մոտ Լիդուշիկին ակնոցները ես կպահեմ ինձ մոտ։ Սկսենք, ումից սկսենք, ումից սկսենք։ Սկսենք Վիոլետից, խնդրեմ Վիոլետ։ Ես քեզանից շնորհակալ եմ, որովհետև քո շնորհիվ ճանաչեցի փոքրիկ Լիդուշիկին, եւ կարծում եմ, որ մենք ճիշտ ընտրություն ենք արել, լավագույն նմանակումներ, որ հասավ ես փուլ արժեր, որ դու լինեիր, եւ էլի տեսնում եմ, որ ակնհայտ է քո նմանությունը։ Շնորհակալություն։ Ավետ։ Վերա ջան, նախ անհատական հաղթանակ եմ համարում եմ, որ դուք վերցնում եք հայ թե փոքր թե մեծ երկիչներին։ Շնորհակալություն քեզ դրա համար, նախ։ Միաթ Լիդուշիկա համովություն ունի, որը դեռ քեզ քո լարվածությունը խանգարում է, որ դեռ չես ստանում այդ։ Բայց մնացած ամեն ինչ զգացվում է, որ պատրաստվել ես սկսած շորիկիցդ, վերջացած շարժումներով ու պարային այն բրենդային ժեստերով, որն անում է Լիդուշիկը։ Ամեն ինչ կարքին է ու նորմալ, դու մի հուզվիր, որ կարողանաս հաճույք ստանաս այս ամեն ինչից, լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Անդրե։ Այս ուրախ մանկական դրույդների լեզվով գրված երգը։ Այո, ես մտածում եմ, որ դու ինչ ես կարծում ես դա բացատրությունը կլսենք։ Այո, ես շատ եմ ուզում։ Ես իսկապես նմանությունը ձայնի մեջ կա եւ շարժումների մեջ, էլ կա, ես էլ եմ շնորհավորում քո ելույթը, ապրես, շատ լավ բալիկ ես, որը որ նաեւ մաքուր մանկական ձայնով երգում է։ Շնորհակալություն։ Սերգեյ, ես կարծում եմ Լիդուշիկին շատ հետաքրքրում է իսկապես այդ խոսքերի իմաստը, եւ քանի որ դու բացառիկ այսպես հնարավորություն ունես ողջ հեղինակի հետ շփվել, գիտեք ողջ հեղինակ, ասեմ, որ ողջ հեղինակների ներկայությամբ շատ դժվար է, ասենք, ստեղծագործելը, որը դու մենք հաղում ենք Շեքսպիր, Մոլիեր, նորմալ է, հանգիստ է, բայց ոչ հեղինակ, ինչ էիր ուզում ասել այդ երկով։ Նստած է մանուկների։ Միգուցե լուսաբանել։ Ինչ էիր ուզում փոխանցել։ Ինչ մեսեջ էիր ուզում ասորտել։ Անդրեն ասաց դրույդների հին լեզվով ստիկի տիկի դոյդե դոյդե դոյդե, դա թռչունների երգն է։ Եվ ի՞նչ է նշանակում։ Նշանակում է մանկական աշխարհ, զերծ մնացեք պարոն Դանելյանի պես չար գազաններից։ Հասկացա, հասկացա, շնորհակալություն։ Պարոն Դանելյան, ինչ որ բան ունեք ավելացնելու, թե ոչ։ Ավելացնելու ինչ, ինչ ունեմ, հաճիկով կգայ կգցեի թուշիկները մեր Լիդուշիկի, շատ շատ լավ։ Փոչիկները Վիոլետը կքաշեր, այսպես։ Բայց այդ տարիքից դուս եկեք։ Այո, չէ։ Նոր եք։ Նոր է տարիքի մեջ եք։ Լավ, շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն։ Շատ լավն էի։ Շնորհակալություն, Սելի Ժուրի։ Լիդուշիկ ջան, դու եկավ քեզ քո կատարումը, թե ոչ։ Are you kids? Ինձ իմ կատարումը քանի տարի շատ դուր չեկավ։ Ինչի՞։ Մի վարքյան, ինչի՞։ Բոլորը ուրեմն լավ արտահայտվեցին, իսկ քեզ դուր չեկավ։ Որն էր խնդիրը։ Իմ կարծիքով ես ավելի լավ կարայի եկել։ Այ այդ ուրիշ բան, այդ ուրիշ բան, համաձայնեմ։ Շնորհակալություն։ Ինքնակնդատումը միշտ գնահատվում է։ Ծանոթ ես իսկական Լիդուշիկի հետ, թե չէ։ Այո, ծանոթ եմ։ Ընկերներ եք։ Ձեր հերոստատիտով շնորհակալություն, ծափարում եք Լիդուշիկին, վերցրուք ակնոցները, եւ գնա, շնորհակալություն։